Բարև ձեզ, մեր մեդիա հյուրն է առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանը։ Զրուցելու ենք առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի անձի շուրջ ծավալվող իրադարձություններից, փորձելու ենք տալ գնահատականներ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյան, կխնդրեի մեկնաբանել, որն առաջին իրադարձությունն է, ասես ասած, որ կատարվեց վերջին օրերին, այն էր, որ առողջապահության նախարարը Facebook-յան սոցիալական ցանցից հեռացրեց իր անձնական եւ պաշտոնական էջը։ Շրջանառվեցին բնականաբար տարբեր վարկածներ, որն եք դուք ավելի հավանական համարում եւ ո՞րն էր պատճառը։ Անկեղծ ասած, ես դժվարանում եմ պատասխանել, որովհետև դա իր պաշտոնական էջերն են, իր միտումներն են, թե ինչու է նա հեռացնում այդ էջերը։ Չեմ կարող հստակ պատասխան տալ, ամեն դեպքում կան տարբեր վարկածներ, մի վարկած այն է, որ նա պետք է ներողություն խնդրեր ուղիղ եթերում Արամին Ասյանից, ինչը մինչ այսօր չի արել եւ արհամարել է դատարանի օրինական որոշումը։ Սակայն այդ վարկածը մի փոքր դժվար է այդ վարկածին հավատալ, որովհետև եթե նույնիսկ Facebook-յան էջը չկա, ապա նա այդ դատարանի որոշման մեջ նշված է, որ նա պարտավոր է այլ միջոցներով, հանրային հնչեղություն ունեցող լրատվականներով կամ ինչ-որ տպագիր քանակով այդ ներողությունը խնդրի։ Ամեն դեպքում դա Facebook-յան էջ հեռացնելու պատճառ չէր։ Մյուս պատճառը կարող է լինել այն, որ վերջերս շատ ու շատ օրորի էլ ավելի չակերտավոր ասած ծաղկուն սքրինշոթներ են հայտնվում համացանցում, որտեղ որ հստակ երևում է ժողովրդի սրտի նախարարի բարոյական կերպարը, որտեղ որ երևում է, թե նա ինչ մտահղացումներ եւ ինչ մտքեր է ունեցել, երբ նախարար է եղել, երբ դեռևս նախարար չի եղել, այսինքն իր մտածումները առհասարակ կյանքին եւ մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները կամաց-կամաց սկսել էին հիասթափվել արդեն, ուստի այդ սքրինշոթերից ազատվելու համար նա պետք է ինչ-որ մի բան աներ իր Facebook-ի հետ եւ կարող էր հեռացնել այդ էջը։ Հաջորդ վարկածը, որ պակաս հավանական չի, դա այն է, որ առողջապահության նախարարը պատրաստվում է պաշտոնանկության եւ այդ պաշտոնանկության պարագայում իր Facebook-յան արդեն իսկ այդ նախարարական ամեն ինչով էջը իրեն էլ պետք չէր ուղղակիորեն, եւ վերջին իմ կարծիքով ամենահավանական վարկածը նա այդ էջերը հեռացրել է, որպեսզի կորոնավիրուսի վերաբերյալ իր արած արտահայտությունները չպահպանվեն, բայց դրանք պահպանված են, այսինքն այն ամենը, ինչ նա ասել է, դա բոլորը փաստական հիմքեր են հետագա քրեական գործի համար, որով անխուսափելիորեն նա անցնելու է, որովհետև այս կառավարության, մասնավորապես առողջապահության նախարարի հանցավոր անփութության պատճառով մենք ունեցանք 1100 զոհ, իսկ կարող ենք ունենալ ավելի քիչ։ Մենք ունեցանք համ կորոնավիրուսի լայն տարածում, համ տնտեսության անկում, այսինքն երկիրը կրեց ծանր վնասներ եւ բնականաբար պետք է ստեղծվի հանձնաժողով, կրկնեմ, եթե ոչ այս, ապա հաջորդ իշխանության ժամանակ, եւ քննի այդ գործը, ուստի այդ փաստական հիմքերը պետք էր հեռացնել, բայց դրանք բոլորը կան պահպանված արդեն իսկ։ Ուստի այդ վարկածները հաշվի առնելով ես դժվարանում եմ ասել, թե կոնկրետ որն է իրականությունը։ Պարոն Գրիգորյան, այ հրաժարականից խոսեցինք, հրաժարականի լուրը դեռ օգոստոսի սկզբին է շրջանառվում տարբեր լրատվականներով եւ քայլերը կարծես թե տանում են նրան, որ գնում է հրաժարականի։ Որտեղ է թերացել նախարարը։ Ի սկզբանե ասեմ, որ ես դեմ եմ առողջապահության նախարարի հրաժարականին, որովհետեւ նա իր առաքելությունը մինչեւեր չի կատարել այս երկրում, այսինքն մեր ժողովուրդը դեռևս մինչեւ վերջին քաղաքացին չեն հասկացել, թե ինչ գին ունի սրտի պաշտոնյա ունենալը, եւ իրենց սրտի պաշտոնյան պետք է իր առաքելությունը մինչեւ վերջ իրականացներ, որպեսզի մարդիկ հասկանային, որ պաշտոնյան սրտի չի լինում, պաշտոնյան լինում է պաշտոնյա, եւ նրան գնահատական տալիս են իր արած գործողությունների կամ չարած գործողությունների համար։ Դա անկախ թե դա պարոն Թորոսյանն է, թե այլ մարդ է, պաշտոնյային գնահատում են ըստ կառավարման ձևի, ըստ այսպես ասած ցուցանիշների աճի կամ նվազման եւ այլն։ Առողջապահության նախարարի թերացումները բազմաթիվ են, սկսած նրանից, որ առողջապահության նախարարը իր նախընտրական ծրագրում, ավելի ճիշտ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր նախընտրական ծրագրում խափեց մեր ժողովրդին եւ ընտրվելուց ի վեր սկսեցին օպտիմալացումները եւ բուժաշխատողներին
սկսեցին անգործ թողել, դա Երևանի դուք դիսպանսերն էր, դա հետո ծննդատներն էին, դա ձիահի կանխարգելման կենտրոնն էր, այսինքն դա քայլեր էին, որոնք որ նշված չէին, ուստի եթե նշված լինեին, չեմ բացառում, որ իմ քայլը խմբակցությունը այդքան ձայների քանակ չհավաքեր։ Սկսած այդտեղից, վերջացրած նրանով, որ այս առողջապահության նախարարը եւ իր վարչակազմը այնքան փակ են աշխատել, որքան որ երբեք առողջապահության ոլորտը չի աշխատել, կոռուպցիոն ռիսկերն էին շատ-շատ, սկսած իր կնոջ ղեկավարած Բուշիմնարկի պետպատվերի հանգապատիկ մեծացումից, վերջացրած շատ կասկածելի կերպով զանազան սարքավորումների ներկրում, տարբեր դեղորայքների փորձարկում եւ այլն եւ այլն։ Այսինքն թերացումները շատ են, այլ չեմ խոսում կորոնավիրուսի դեմ պայքարի մասին, երբ առողջապահության նախարարի խոսքը ծանրակշիռ լինելու փոխարեն, այսպես ասած, շաբաթական երկու անգամ փոփոխվում էր, չակերտավոր ասած։ Հիշենք ամենասովորական դիմակի պատմությունը, երբ նա ասում էր, որ դիմակ պետք չի, հետո ասում էր, որ դիմակ պետք է, հետո ասում էր, որ դիմակ մենակ բժշկական է պետք, հետո ասում էր, որ կտորից էլ կլինի։ Ուստի նման մոլորության մեջ մտցնելը ժողովրդին, դա պետական պաշտոնյային հարիր չէ։ Այսինքն թերացումները շատ-շատ են, որոնց մասին մենք կարող ենք անվերջ խոսել, եւ հրաժարականը իհարկե հասունացել է որպես այդպիսին, բայց ես դեմ եմ, ես ուզում եմ, որ նա մնա եւ պաշտոնավարի։ Մնա եւ պաշտոնավարի ինչի համար։ Ես նշեցի, որովհետեւ նա իր առաքելությունը որպես առողջապահության նախարար դեռևս չի ավարտել։ Ինչ պետք է անի։ Օրինակ իր մտքերը իրականացներ, ասենք, որ պատվաստումների համար, պատվաստումներից հրաժարվելու համար պատասխանատվություն նախատեսեր քրեական կամ վարչական, օրինակ, որ օպտիմալացումները շարունակվեին, էլի բուժկենտրոններ փակվեր, էլի բժիշկներ մնային առանց աշխատանքի, այնուհին բժիշկները, ովքեր որ ժամանակին մեծ հույսով հավատում էին, որ այս նախարարը կարող է ինչ-որ իրավիճակ փոխել ոլորտում, եւ սա պետք է շատ լուրջ ուսուցողական, այսպես ասած, պարունակություն, բովանդակություն ունենա մեր թե առողջապահական ոլորտի աշխատողների համար եւ թե ժողովրդի համար, որովհետեւ բժիշկները, ովքեր որ ի սկզբանե խիստ ոգևորված էին եւ ոգեշնչված էին նոր նախարարով, պոլիկլինիկայի բժիշկների աշխատավարձի որոշ չափով բարձրացումով, ուղղակի 6-7 ամիս հետո սկսեցին պատերի տակ շշուկների միջոցով հնովել եւ քննադատել առողջապահության նախարարին, սակայն դա որևէ տեղ չարծարծվեց, այսինքն պայքարում հանուն առողջապահության ոլորտի ես էի որպես այդպիսին եւ եւս այսպես ասած եւս բժիշկներ, ովքում հետ որ գործընկերային հարաբերություններ էին հաստատվել այդ պայքարի, այդ ընդհանուր նպատակի շրջանակներում, այսինքն բժշկական հանրությունը, ինչքան էլ որ այսպես ասած շշուկների մակարդակով քննադատում էր առողջապահության նախարարին եւ բողոքում էր, նրանք չէին համախմբվում, որպեսզի կարողանային որևէ հարց լուծել։ Եվ դա պետք է ուսուցողական դեր ունենա, որ եթե մենք ուզում ենք, որ մեր երկրում լինի ավելի քաղաքակիրթ կառավարման մոդել, պետք է լինեն մասնագիտական հարթակներ, մասնագիտական միություններ, ովքեր որ կարողանան անհրաժեշտության դեպքում օգնել պետությանը եւ կառավարությանը, որպեսզի գտնելի ելքեր, իսկ անհրաժեշտության դեպքում նաև դուրս գալ նրանց դեմ, որովհետև նրանք արդեն իսկ կորցնում են այդ իրականության զգացումը, ինչպես եղավ ներկայիս առողջապահության նախարարի պարագայում։ Առավոտյան դուր տարածվեց եւ մամուլի խոսնակը չմեկնաբանեց այն, որ առողջապահության նախարարը հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն, մինչ այդ ասում էին, որ վարչապետը հանձնարարել է ստուգել, ունեցել են զրույց։ Ինչի համար էր ԱԱՀ-ը հրավիրվել եւ որն էր Նիկոլ Փաշինյանի հետ խնդիրը, ինչու։ Ես ԱԱՀ-ի աշխատակից չեմ, որ կարողանամ պատասխանել ձեր հարցին։ Այ որ գործողությունը պետք է տաներ ԱԱՀ-ը։ Շատ գործողություններ, իմ թվարկած բոլոր թերացումները իրենց մեջ պարունակում են հանցանքի, այսպես ասած, մասնիկ, եւ ցանկացածի համար էլ կարող էին նրան հրավիրել ազգային անվտանգության ծառայություն։ Եվ ես դժվարանում եմ ինչ-որ մեկնաբանություն տալ, թե կոնկրետ որ, այսպես ասած, որ կոմպոնենտի պատճառով են նրան հրավիրել ազգային անվտանգության ծառայություն։ Լրատվականներից մեկը նաև տարածեց տեղեկատվություն, որ վիճել են Արսեն Թորոսյանն ու Նիկոլ Փաշինյանը, կարծես թե կրկին չի հերքվում, ինչպես ասում են, լրությունը համաձայնության նշան է։
Որը կարող էր լինել վարչապետի եւ նախարարի այդ սերտ համագործակցության սեպը, ինչը խելու։ Ես չեմ ուզում միջամտեմ նրանց նեղանձնական հարաբերությունների մեջ եւ ինձ համար անկեղծ ասած միևնույնն է, իմ տեսլականով նրանք ինչպես երկուսով եկել էին միաժամանակ պաշտոնի, այնպես էլ երկուսով միաժամանակ պետք է գնան, որովհետեւ նախարարին, որի սխալները եւ թերացումները 2.5 տարի շարունակ շատ տարբեր մասնագետներ եւ քաղաքացիական հասարակության ոլորտում գործունեություն ծավալող մարդիկ մատնացույց են արել վարչապետին, վարչապետը որևէ արձագանք չի տվել, այսինքն առողջապահության նախարարը եղել է նրա բարձր հովանու ներքո եւ իրականացրել այն ռեֆորմները, որոնք որ նախատեսել էր։ Ուստի ինձ համար Արսեն Թորոսյան թե Նիկոլ Փաշինյան որևէ էական տարբերություն իրարից չեն ներկայացնում, որտեղ նրանք նույն թիմն են, նույն կառավարության անդամներն են, նույն աշխատավոճի հեղինակներն են եւ այսպես ասած մեկի գործողությունը մյուսի կողմից հովանավորվել է, այսինքն նրանց միջև վեճի պատճառը ես չգիտեմ, կարող է Արսեն Թորոսյանի կողմից այդ կոռուպցիոն ռիսկերի արդյունքում ձևավորված գումարները չեն կարողացել իսել։ Ես չեմ կարող ասել հստակ։ Ինչ են կարող նաեւ դա բացառել։ Պարոն Գրիգորյան, եւ վերջին հարցը, ով կլինի հաջորդ նախարարը։ Բարդ հարց եք տալիս, գիտեք, թեկնածուների անուններ շրջանառվում են, սակայն ես կարծում եմ, որ ով էլ լինի հաջորդ նախարարը, պետք է հստակ դասեր քաղի պարոն Թորոսյանի աշխատավոճի բացթողումներից, այդ փակ աշխատավոճը, այդ վախի մթնոլորտը։ Նա պետք է հասկանա, որ ոչ բոլորն են, որ պատրաստ են, այսպես ասած, ծնկի գալ նախարարության առջև, որպեսզի ստանան բաղձալի այդ 2 կոպեկը։ Եվ պետք է հասկանա, որ բուժ աշխատողի հետ չի կարելի վախի լեզվով խոսալ, որտեղ մարդիկ կան, ովքեր որ չեն վախում։ Բուժ աշխատողները այնպիսի մարդիկ են, ովքեր որ մահվան հետ են պայքարում։ Նախարարը ինչ է, որ նրա հետ չպայքարեն։ Այսինքն խնդիրը կանում է նրանում, որ պետք է ով էլ որ լինի առողջապահության նախարարը, պետք է գործընկերային հարաբերություններ կարողանա հաստատել թե քաղաքասարակության հետ, թե բուժ աշխատողների հետ, թե կրթական հաստատությունների հետ եւ թե իհարկե ժողովրդի հետ, որովհետեւ ի վերջո թե առողջապահության նախարարությունը, թե առողջապահության ոլորտում գործունեություն ծավալող կառույցները եւ անձիկ աշխատում են ի բարօրություն մեր ժողովրդի, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Այսինքն նախարարը պետք է հասկանա, որ նման կերպ, նման միջոցներով աշխատելը, այսպես ասած, երկարատև ինչ որ հետագից չի կարող ունենալ, հեռանկար չի կարող ունենալ։ Շատ բարի, մի տարի, 2 տարի, 5 տարի կաշխատի, ինչից հետո նախարարի պաշտոնը լքելուց հետո, օրինակ, կարժանանա ներկայիս նախարարի, այսպես ասած, կարգավիճակին, որ նրան փողոցում նույնիսկ բարևելը արդեն ամոթալի կդառնա։ Այսինքն մարդիկ տեսել են ինչ բարոյական կերպար է այդ մարդը եւ այդ մարդու հետ որևէ առնչություն ունենալը հղի է շատ լուրջ, այսպես ասած, բարոյական բարդություններով, որովհետեւ բնակչությունը հասկանում է, թե ասացված կա, սա անկերը ով է, ասեմ, ով ես դու, թե ովքեր են նրա անկերները, օրինակ պարոն Թորոսյանի գովաբանողների ցանկը եւ պարոն Թորոսյանի մասին, այսպես ասած, դեֆերամդեր երկողների ցանկը ինձ մոտ պահպանված է եւ ես շատ ուրախadir հետեւելու եմ, թե նրանք ինչ վարկագից են դրսեւորելու հաջորդ նախարարի կամ նույնիսկ իրավիճակի որոշ փոփոխություններից հետո այս նախարարի վերաբերյալ մենք պետք է հասկանանք, որ ով է լինի նախարար, կապ չունի անձը, կապ ունի ինստիտուցիոնալ կառավարման մեխանիզմը, որը որ պետք է դրված լինի համերաշխության եւ այսպես ասած փոխանբրնման վրա, առանց սև ու սպիտակ տարաբաժանման, առանց իմ ու քոյի եւ առանց այսպես ասած ճամբարների, որովհետեւ առողջապահության նախարարությունը իր տեղում, իր պաշտոնյաների հետ միասին բուժ աշխատողները իրենց տեղում, բոլորը աշխատում են, որպեսզի մեր բնակչությունը առողջ լինի եւ այդտեղ կապ չունի դու սև ես թե սպիտակ, դու օրինակ, չգիտեմ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետևորդ ես կամ համակիր ես, թե օրինակ հանրապետական կուսակցության, դա որևիցե կապ չունի, միևնույնն է բժշկի համար չկան պաշտոններ, չկա քաղաքական ուղղվածություն, բժշկի համար կա բուժառուի առողջություն, ուստի ես կհորդորեմ թե հաջորդ նախարարին, թե նույնիսկ այս նախարարին,
եթե նա հետ վերադառնա արձակուրդից, եւ ես այդպես եմ ուզում, որ նա հետ վերադառնա արձակուրդից, որպեսզի կարողանա իր սխալները ուղղել, այսինքն ժողովրդական լեզվով ասած, նա պետք է իր թքածը լիզի, իսկ եթե հրաժարվում է լիզելուց, ապա հավատացեք, լծակներ կան, որ պարտադրեն, որ նա իր թքածը լիզի։ Պարոն Գրիգորյան, անուններ չնշեցիք։ Ես չեմ էլ ուզում անուններ նշեմ, որովհետև ես այս քաղաքական իրավիճակում որևէ մարդու առումով չեմ կարող վստահ լինել, որ նա կլինի նախարար։ Այո, շրջանառվում են մարդկանց անունները, շրջան նույնիսկ կան մարդիկ, ում անունները արդեն իսկ չեն շրջանառվում, բայց նրանք առկա են, բայց այսպես ասած, ես շատ զգուշանում եմ նման անուններ հրապարակելուց։ Բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանի հետ։